Սիրելի բարեկամներ, ինչպես գիտեք, Արցախի հերոս Ջալալ Հարությունյանը ծանր վիրավորում է ստացել, բայց փառք Աստծո, նրա վիճակը այժմ կայուն է։ Վստահ ենք, որ Ջալալը օր առաջ կապակինվի և կվերադառնա մեր բանակի շարքերը, քանզի նրա պես սպաները իսկապես օդ ու ջրի պես անհրաժեշտ են մեր զինված ուժերին։ Շուտապույտ ապակինու մաղթելով մեր հրամանատարին ձեր ուշադրությանը ներկայացնում բացառիկ հետաքրքիր մի պատմություն։ Հարգելի հայրենակիցներ, մեր կամավորներից մեկը գեներալ լեյտենանտ Արցախի հերոս Ջալալ Հարությունյանի կողմից կատարված մի ուշագրավ և չափազանց հուզիչ դեպքի մասին է պատմել, որը փրկել է ոչ միայն իր մտերիմ ընկերոջ, այլև զինակից ու իր հետ կռվող տղերքի կյանքը։ Չբացելով ռազմական ու տեղային պարունակող որոշ փակագծեր, միանգամից անցնենք բուն պատմությանը։ Հոկտեմբեր ամսվա սկզբի օրերն էր։ Մենք մի քանի ընկերներով որոշեցինք մեկնել Արցախ, պաշտպանելու մեր հայրենիքը, մեր տունը։ Չխորանալով մանրամասների մեջ, առաջ ընկնելով պատմեմ, որ երբ հասանք տեղ արդեն 3 էր։ Գրանցվեցինք ու արդեն առավոտյան մեզ ներկայացրին մեր անելիքները, թե ով որտեղ պետք է գնա ու ինչ ֆունկցիա պետք է անի։ Ընկերներով միացանք կամավորական մի քանի այլ խմբերի հետ ու շարժվեցինք մարտական դիրքեր։ Այնքան ուժ ու ոգի կար յուրաքանչյուրիս աշկերում, որ վստահ ենք, հաղթանակը անպայման մերն է լինելու անկախ ամեն ինչից։ Մեր տղերքից մեկը, Վալերը, ծնունդով Արցախից էր, բայց ընտանիքի հետ տարիներ առաջ եկել են Երևան։ Վալերի հայրը Արցախյան առաջին ազատամարտում ծանր վիրավորում էր ստացել ու եկել են Երևան, որպեսի հնարավոր լինել բուժումը պատշաճ կազմակերպելու, քանզի այն տևելու էր տարիներ, նա մանավանդ այն ժամանակ, երբ մեր երկրում բժշկությունը այսքան զարգացած չէր։ Վալերը ինքնակամ դիմում էր գրել ու կիսա թողնելով ուսումը պարտադիր զինվորական ծառայությունը անցերկացրել Արցախի զորամասերից մեկում Ջալալ Հարությունյանի հրամանատարության ներքո։ Շատ էր պատմում Ջալալի ու ծառայության օրերի մասին, ու չնայած Ջալալի մասին շատ էինք լսել, հատկապես 2016 թվականի քարուրիայից հետո, բայց այն, ինչ Վալերն էր պատմում, լրիվ նոր տեսանկյունից ու նոր ձևով էր թույլ տալիս ճանաչելու Արցախի հերոսին, ու մտքներովս երբեք չէր անցնի, որ մի օր առիթ կունենանք անձամբ հանդիպելու նրա։ Մի քանի օր անցել էր, որ դիրքերում էինք, տղերքը թեպետ անկոտրուն էին, բայց այդուհանդերձ մի քիչ օգնել էին։ Ասկերների հրետանին չէր թողնում մարդ գոնը մի քանի ժամ հանգստանա, սակայն դա ոչ մի կերպ չէր խանգարում ես կատակներ անել ու իրար դուղ տալ։ Մենք էլ այդ հումորներով էինք հանգստանում։ Երեկոյան կողմ դրանք նորից վրա տվեցին ու Վալերը մեր տղերքից էլի մի քանի հոգի վիրավորվեցին։ Այդ րոպեներին նոր զգացինք, թե ինչ ասել է պատերազմ։ Շատերիս մոտ խուճապային տրամադրություն ստեղծվեց, շատերս խառնվեցինք իրար, բայց ամեն բան անում էինք, որ այդ խուճապը դուրս չգա սահմաններից ու չխանգարի։ Բնականաբար մենք գիտենք, որ եթե եկել ենք դիրքեր, եկել ենք մեր հողը պաշտպանելու, ապա հնարավոր է, որ այլևս տուն չդառնենք, բայց այդուհանդերձ, երբ մեր ընկերները վիրավորվեցին, այդ պահին նոր լիարժեք զգացինք, թե ինչ է կատարվում։ Բարեբախտաբար այդ վախը մեզ էլ ավելի ուշ տվեց ու գրեթե ոչ մի մետր անգամ չնահանջեց։ Հաջորդ օրը լսեցինք, որ Ջալալը մեր կողմերում է։ Վիրավոր տղերքից ուն վնասվածքը լուրջ էր, նույն գիշերը տարել էին բուշկետ, Վալերի մոտ սակայն այն այդքան էլ ծանր չէր, որոշեց, որ իմաստ չունի, գնա ու նորից հետ դառնա, ավելի լավ է մնա մեր հետ։ Իրավիճակը հարաբերական հանգիստ էր, Ջալալը խորհրդակցում էր մեր հրամկազմի հետ ու հանկարծ որոշեց հանդիպել զինվորներին ու կամավորներին, չնայած նրան, որ շատ էր շտապում։ «Պարոն հրամանատար, թույլ կտաք, մեզ համար անսպասելի», գեներալին դիմեց Վալերը։ «Ասա, տղես, լսում եմ»։ «Պարոն հրամանատար, հիշեցիք ինձ, ժամանակին էլի ձեր զինվորն եմ եղել, մի անգամ, երբ պետք է հարցակուրթային գնայ, մոտից գումարը կորել էր ու չէի կարողանում Երևան հասնել, ժամանակ էլ չկար, որ ճարայի. Դուք, միամիտ նկատելով, որ խառնված ինչ-որ բան է ման գալիս, հարցրիք, թե ինչ է պատահել, ես էլ պատմեցի եղածը, ու դուք ձեր գրպանից տվեցիք այդ գումարն ու ասեցիք, որ անվերադարձ է, գնա հասի ձերոց»։ Պարոն գեներալը մի քանի վարկյան մտածելուց հետո կարծես հիշեց կամ ցույց տվեց, որ հիշում է, որպեսի չնեղացնի Վալերին։ Այդ պահին հանկարծ Վալերի գլուխը սկսեց
պատտվել ու տղերքով հազիվ կարողացանք բռնել, որ չընգնի։ Գեներալը հետաքրքրվեց, թե ինչ է եղել։ Պատմեցինք, որ թեթև վիրավորում է ստացել երևի դրանից է։ Գեներալը, որ մինչ այդ վարկյանը խաղաղ էր ու հանգիստ ժպտում էր, միանգամից խոժորվեց ու բարկացավ։ Վալերը ասաց, որ փոքր ասկոլկի մասնիկ է մտել գոտկատեղի հատվածում, հանել է յոդով, դիզինֆեկցիա արել, սկի նորմալ արյուն էլ չի եկել։ Գեներալը հրամայեց անմիջապես հանել համազգեստը ու սկսեց անձամբ ուսումնասիրել վնասված տեղը։ Նկատեցինք, որ բացի այն վնասվածքից, որի մասին որ գիտեինք, էլի տեղ կար, որտեղ ևս ասկոլկի մասնիկ կար։ Կարգադրեց անմիջապես տանել բուշկետ ու մեզ մի քանի խորհուրդներ տալուց հետո խոստում վերցրեց, որ Վալերի պես անզգուշ չենք լինի ու անհարկի մեզ հերոսի տեղ չենք դնի։ Ասաց, որ մենք բոլորս արդեն հերոսներ ենք այն վարկյանից, երբ որոշեցինք գալ ու եկանք մեր դիրքերը պահելու։ Հրամանատարը ասաց նաև, որ եթե մի անգամ էլ թեկուզ լսի, որ մեզանից մեկը անգամ թեթև վիրավորվել է ու թաքցրել է դրա մասին, ձեռքից չենք պրծնի։ Ասաց նաև, որ եթե մեր ծնողները իրենց են վստահել մեր կյանքը, ուրեմն իրենք պարտավոր են զինվորին վերաբերվել հարազատ որդու պես։ Պատերազմի մնացած օրերի ամբողջ ընթացքում Վալերի հետ մեկ անգամ կարողացանք մի քանի վարկյանով խոսել։ Երբ վերադարձանք Երևան ու գնացինք Վալերնստոն, պատմեց, որ իրականում իր առաջին վնասվածքը այդքան էլ թեթև չէր, որ իրականում իրեն վատ է զգացել, բայց մեզ չի ասել, որ չանհանգստանանք։ Ջալալը կարգադրել էր, որպեսզի վերջինիս տեղափոխեին բուշկետ, զննեին և հար գեղեց դեպքում տեղափոխեին հիվանդանոց կամ անգամ Երևան։ Բուշկետից հետո ուղարկել են Երևան ու բժիշկները ասել են, որ եթե այդ վիճակով ևս մի քանի օր մնար, հետո արդեն շատ ուշ էր լինելու։ Ջալալը փաստորեն իսկապես իրեն պահեց ծնողի պես ու փաստացի փրկեց Վալերի կյանքը, իսկ մենք ամեն վարկյան մտքներիցս չէինք անում հրամանատարի ասասն ու մեկս մյուսի նկատմամբ ավելի ուշադիր էինք, ինչի շնորհիվ կարողացանք ճիշտ ժամանակին ճիշտ քայլեր ձեռնարկել։ Երբ իմացանք, որ Ջալալը վիրավորվել է, անկեղծ ասած, այնքան տխրեցինք ու նեղվեցինք, որ ուզում էին գնանք իր մոտ և օր ու գիշեր հետևենք մեր հրամանատարի առողջական վիճակին այնպես, ինչպես հարազատ որդին կաներ հոր հանդեպ։ Ջալալը իսկապես թե ծնող էր մեզ համար ու թե հրամանատար։ Դա Աստված շուտափույթ ապաքինում մեր հերոսին, իսկ մեր բանակին նրա պես հոգատար ու խելացի սպաներ։ Կասկած անգամ չկա, որ նրանց հետ մինչև վերջին շունչը կպայքարես։ Աստված թող լույս իջեցնի մեր բոլոր նահատակների հոգու վրա, իսկ վիրավոր մեր առուցները թող օր առաջ առողջանան, քանի որ մեր գործը դեռ չի ավարտվել, մեր գործը դեռ նոր է սկսվում։